Գեղարքունիքի մարզային գրադարանում տոնական ընդունելություն է։ Մայրության եւ գեղեցկության օրվան նվիրված միջոցառումը բանաստեղծական է բոլոր առումներով։ Գարունը, ծաղկունքն ու բարձր տրամադրությունը դիմավորում են հենց մուտքից։ Գրադարանի հյուրերը հիմնականում կանայք են, համայնքի կրթամշակութային եւ առողջապահական հաստատություններից։ Միջոցառման նախաձեռնությունը Գրողների միության Գեղարքունիքի մարզային բաժանմունքի ղեկավար Տիգրան Նիկողոսյանինն է եւ անցկացվում է Գավառի համայնքապետարանի ու Գեղարքունիքի մարզային գրադարանի գործակցությամբ։ Իսկ բանաստեղծական շունչը բերել են Հայաստանի գրողների միության Սուրեն Քոչարյանի անվան պոեզիայի թատրոնի դերասաններ Սամվել Բաղինյանը եւ Արամ Կոստանյանը, ժամանակակից բանաստեղծներ, Գավառի պատվավոր քաղաքացիներ Լևոն Բլբուլյանը եւ Տիգրան Նիկողոսյանը։ Նրանք մշտապես մասնակցում են հայրենի քաղաքում կազմակերպվող գրական մշակութային միջոցառումներին, պահպանելով սերտ կապը գրադարանների հետ եւ իրենց ներկայությամբ ոգեշնչում մեր համայնքի ընթերցողներին եւ երիտասարդներին պոեզիայի եւ գրականության հանդեպ սիրո տարածման գործում։ Հայ պոեզիայի անցյալի եւ ներկայի մասին համառոտ բանախոսությունից հետո ասմունքի վարպետները նախ ընթերցում են բանաստեղծություններ արևելահայ եւ արևմտահայ դասականներից, ապա Լևոն Բլբուլյանի եւ Տիգրան Նիկողոսյանի ստեղծագործություններից։ Երբ որ ձեզ ասեն, որ այսօր պոեզիա չկա, գրականություն չկա, թատրոն չկա, չհավատաք, դա սուտ է, կեղծիք է։ Եվ հավատացեք, որ հայ բանաստեղծության, բազմադարյան հայ պոեզիայի այդ ոսկե շղթան շարունակվում է այսօր նույնպես եւ ունենք հրաշալի ժամանակակից պոեզիա։ Հիմի շատ են երգիչները, հոգու ուզած տաղը չկա։ Ամենայն տեղ խնդություն է, սրտի ուզած խաղը չկա։ Ուր ոտք դնես բաղ է հիմի, շահնշահի բաղը չկա։ Ման եմ գալիս քուչա քուչա, սիրեկանի թաղը չկա։ Մաթեոս Զարիֆյան, Կարեկցություն։ Պստիկ աղջիկ մինձի կսե, թե զիս խենթի պես կսիրե։ Պստիկ աղջիկ մը զիս սիրե։ Գիշերն անուն իմ աչքերուն երևի դեռ նա չէր տեսեր։ Պստիկ աղջիկ մինձի դա սեր։ Երևի դեռ նա չէ նայել հոգվույս խավար անդունդն ի վար։ Պստիկ աղջիկ մինձ սիրահար։ Ու թե ահա նորից ես խռով եմ քեզնից, պատրաստ իմ այս դժվար սիրուց հրաժարվել, գիտեմ, հենց որ ծնվի երգը հրաժեշտի, կթվա քեզ հենց նոր, նոր եմ սիրահարված։ Հեռվից հեշտ էր քեզ սպասել, կարոտն այսպես չէր մոլեգնում։ Սիրտս քեզ էր կանչում անվերջ, բայց և այսպես չէր խենթանում։ Հիմա գիտեմ, մոտ ես այնքան, օրս բուրում է քո շնչով, ամեն վայրկյան կարող ես գալ, արշալույսվել ողջ հմայքով։ Ձեռքդ տուր, թանկս, հարազատս, մնացյալն անիմաստ է, ավելորդ։ Ինչ սիրուն է վառվում հորիզոնը, քեզ ոչինչ չի հուշում արդյոք։ Անցել են օրեր անդարձ, լեցուն երազով ու սիրով, բայց ապրում է հուշը թանկ, անցյալի կարոտներ շաղ տալով։ Ճերմակ ու վարդագույն հագել, նարոտ է կապել դաշտերին, նեկտարը մեղվին թողել, թերթիկները քամու թևերին։ Մեղուն նեկտարը կտանի, թերթիկները կապրեն գրքերում, մի տեղ կարոտներ կայրվեն, և հուշը կծաղկի մի սրտում։ Եվ լսում եմ հանկարծ, այն էլ հեռու հեռվից դռան թակոց։ Ո՞վ է։ Ի՞նչ է ուզում։ Ու մինչ կմոտենամ, մեկ էլ պարզ է դառնում, որ թակոցը ախր իմ ներսից է գալիս։ Չգիտեմ, հայրենիքի հավառում էլ դրա համար էր այդ ջերմությունը, թե դրան գումարվեց կանանց մայրության տոնը և այս ժպիտները, այս գեղեցիկ կանայք, որոնց նվիրված է այս միջոցառումը, եւ առանձնահատուկ ջերմություն, այսպես լիցքերը ստացանք ձեզնից։ Մենք շատ լավ ենք հասկանում, որ գրականության համար ոչ պատեհ ժամանակներ են, բայց շարունակում ենք գրել մտածելով, որ կլինի մի օր մենք կգանք մեր սիրելի համաքաղաքացիներին, կուրախացնենք։ Իմ ընկերները սիրով են ընդունել այդ հրավերը, մենք եկել ենք ստեղ ձեզ շնորհավորելու, մի քիչ էլ անհամեստ գտնվեցինք, որ մեր գործերը կարդացվեցին, ամեն ինչ շատ լավ է, շատ գեղեցիկ է, շնորհակալություն, շնորհակալություն մարզային գրադարանի տնօրենին։ Մեր համագործակցությունը ամեն անգամ այսպիսի հրաշալի արդյունք է տալիս, եւ ես ուրախ եմ։ Դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս, տանս ճրագն էիր և ծուխն էիր տանս, քոնը իմն էր, իմը քոնը, հավիտյանս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանը։ Պոեզիայի շունչը տարածվում է լսարանում եւ ընթերցումները շարունակում են ունկնդիրները, իսկ տոնական միջոցառման ողջ ընթացքում ստեղծագործում է ճարտարապետ, քանդակագործ, ծաղրանկարիչ Հարություն Չալիկյանը։ Մեկը մյուսի հետևից ծնվում են ծաղրանկարներ, լսարանը լցնելով ծիծաղի հնչյուններով եւ բարձր տրամադրությամբ։